a simple truth above all else. Artsakh is Armenian! Մոտավորապես 1 տասնյակ բողոքի նախաձեռնություններ ԱՄՆ-ի երկու նահանգներում միայն 1 տարվա մեջ։ Նյու Յորքի ու Նյու Ջերսի հայերի համար այս տարին ցույց առատ էր։ Առաջին առիթը հուլիսին հայ-ադրբեջանական սահմանին սկսված լարվածություններ։ Այս նախաձեռնությունը հաջորդներից տարբերվում էր թերևս նրանով, որ Նյու Յորքում մեկ օրվա տարբերությամբ բողոքի երթի դուրս եկան թե ադրբեջանցիները և թե հայերը։ Հետո արդեն սկսվեց պատերազմը Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին ու կարելի է ասել ԱՄՆ-ում ապրող հայերը փողոցից տուն չգնացին։ Այս ամիսներին նրանք լիարժեք օգտագործեցին որպես ժողովրդավար երկիր ԱՄՆ-ի տված հնարավորություններից մեկը՝ խաղաղ հավաքների միջոցով իրավունքների բարձրաձայնումը։ Նյու Յորքում հայ համայնքի ամենաբազմամարդ հավաքը Քայլերթեր Մանհեթենի մի ծայրից մյուսը։ Մասնակիցները պահանջում էին միջազգային լրատվամիջոցներից օբյեկտիվորեն լուսաբանել Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին սկսված ռազմական գործողությունները։ Այս տարի Նյու Յորքի ու Նյու Ջերսի հայերը փակեցին նաև Բրուքլինի կամուրջը։ Իհարկե, կամուրջը փակելը ցուցարարները նախապես չէին որոշել, բայց եղավ այն, ինչ եղավ։ Հայերի նշան բողոքի դադարեցրեցին հայտնի կամուրջի երթևեկությունը մի քանի ժամով։ Հաջորդ կանգառը աշխարհի ամենահայտնի ու բազմազբաղ Ջորջ Վաշինգտոնի կամուրջն էր։ Այս անգամ հայերի բողոքի նախաձեռնությունը Քայլերթեր հայտնի կամուրջի վրա։ Ուզում ենք խաղաղություն։ Նույնը Նյու Յորքահայ միջում երիտասարդները ասում էին նաև Նյու Յորքում, Վիեննայում ու Ժնևում ՄԱԿ-ի ներկայացությունների մոտ արդեն լռության բողոքի միաժամանակյա ակցիայով։ Բողոքի նախաձեռնությունները չդադարեցին նաև նոյեմբերինի համաձայնագրից հետո։ Ամերիկահայերը շարունակում են պահանջել ԱՄՆ-ի իշխանություններից ու միջազգային հանրությունից ուշադրության կենտրոնում պահել Ղարաբաղի հարցը։ Ի դեպ, ամերիկահայերի այս նախաձեռնություններին հետևողականորեն արձագանքում էին նաև Միացյալ Նահանգների թե իշխանությունները, թե այն ժամանակ դեռ նախագահի թեկնածու Ջո Բայդենը, պնդելով, որ այս հարցը պետք է լուծվի խաղաղ ճանապարհով ԵՀԿ Մինսկի խմբի համատեքստում։ Սոնա Հակոբյան, Ամերիկայի ձայն, Նյու Յորք։